Բարև ձեզ, հարգելի մարզասեր հասարակություն։ Այսօր նորից չարնագում եմ մերսաշարը, հուշամերսաշարը, որը նվիրված է մեր Վաղամերի երիտասարդների շատագին, Արցախի հերոս Սամվել Սուրենի Հովանեսյանի, Հակոբ Սուրենի Հակոբյանի և Ժիրայր Անդրանիկ Քերոբյանի հիշատակին նվիրված մերսաշարը։ Այսօր կայանում է 1/8 եզրափակիչը, որտեղ հանդես են գալիս մեր Ագանա գյուղի Կարմիր աղբյուր թիմը և Իխտիլայի ֆուտբոլային թիմը։ Ցանկանում ենք, որ այս խաղը ընթանա համար պայքարում, հաղթի այն թիմը, որը արժանի է։ Խնդրում ենք խաղացողներից, որպեսզի ցուցաբերեն կայուն կամք, իսկական խաղ, ֆուտբոլային, հանգիստ խաղան, իրար չխփեն, ոտ-մոտ չգոդորեն։ Ցանկանում ենք հաղթանակ այն թիմին, որը արժանի է հաղթանակին։ Հարգելի մարզասերներ, արդեն սկսվել է մեկնարկել է Ագանայի և Իխտիլայի ֆուտբոլային թիմերի մեկնարկը։ Խաղադաշտի ձախ կողմում գտնվում են Ագանայի ֆուտբոլային թիմը, իսկ աջ կողմում Իխտիլայի ֆուտբոլային թիմը։ Սկզբից ուզում են ծանոթացնել ֆուտբոլային թիմերի ընդհանուր կազմերը, մասնակցությունը։ Մեր հույրերը, Իխտիլայի թիմը հանդես է գալիս հետևյալ կազմով. Դարպասաբար Միրան Ղարաբեդյան, չորրորդ համարի դա խաղում է Արտյոմ Դեմուրճյանը, երրորդ համար Աշոտ Լագզյան, 10 համարը Վանիկ Տիլանյան, 21 համար Արթուր Մկրտչյան, 6 համար Մխիկ Մկրտչյան, 11 համար Հայկ Մկրտչյան, 77 համար Համբարձու Մկրտչյան, 9 համար Կարլե Մսրյան, 22 համար Անդրանիկ Սամվելյան և 20 համար Չահուշ Սամվելյան։ Թիմի գլխավոր մարզիչն է Կիմիկ Սամվելյանը և փոխ մարզիչ Սերգո Լագզյանը։ Հարգելի ֆուտբոլասերներ, ընթանում է թեժ պայքար, տուգանային հարված իրավունք են ստացել Իխտիլայի թիմի մասնակիցները, Ագանայի թիմի խաղադաշտում ազատ հարվածի պատրաստում Չահուշ Սամվելյանը։ Տեսնենք ինչ կլինի այս դրվագում, հետո ներկայացնեմ Ագանա թիմի կազմը ընդհանուր։ Հարված դարպասին և ընդանում է դարպասային ձողից շեղությամբ։ Ագանայի ֆուտբոլային թիմի կազմը։ Դարպասաբար համար առաջին Արտյոմ Դաշչյան։ Պաշտպաններ համար 25 Գարիկ Վաթոյան, համար 9 Արտյոմ Դաշչյան, համար 6 Մանուկ Աջեմյան։ Այս ֆուտբոլիստի մասին հագիր գխոսեմ, շատ ուժեղ ֆուտբոլիստ է, շատ ուժեղ պաշտպան է, հավակնում է նաև լավագույն պաշտպանի տիտղոսին այս մրցաշարի ընթացքում։
Կիսա բաշտման էր։ 33 համարի դա կանդեսը գալիս Գարիկ Դաշճյանը, 11 համարի դա Ժիրայր Փաշայան, 32 համար Դիբարի Թամբարյան, 7 համար Արթուր Համբարյան։ Հարցակողական գծում հանդես են գալիս հետևյալ ֆուտբոլիստները. Հենդրիկ Հարությունյան, 8 համար, համար 10 Սարգիս Դաշճյան և համար 4 Արթուր Դաշճյան։ Թիմի գլխավոր մարզիչն է Արդակ Վաթոյանը, փոխմարզիչ Վահան Ստեփանյան։ Հարգելի ֆուտբոլիստներ, ֆուտբոլասերներ, Դուգանային հարվածի իրավունք է ստացել Ագանայի թիմը, հարվածում է Սարգիս Դաշճյանը, դարպասին հարված, գնդակը դիպչում է խաղացողներին և դուրս է գալիս եզրային գծից, նետում են ֆուտբոլիստները։ Նորից գնդակը դուրս է գալիս եզրային գծից։ Ուրեմն նախկինում 3 չառաջորը մեր թիմերը հանդես են եկել և արժանացել լավ հաղթանակի հարված դարպասին, գնդակը դուրս է գալիս դարպասային գծից։ Ագանայի ֆուտբոլային թիմը առաջի խաղում հաղթել է Տաբացխուրի թիմին 7-0 հաշվով, գոլի հեղինակներ են դարձել թիմի վետերան լեգենդար նախկինի խաղացողներ Սամվել Հակոբյանը 2 գոլ է խփել, մնացած գոլերը երիտասարդներն են խփել։ Իսկ մեր Եղտիլայի ֆուտբոլային թիմը առաջի հանդիպում անցկացրել է Կարդիգամի ֆուտբոլային թիմի հետ և հաղթել խոշոր հաշվով, 6-1 խոշոր հաշվով։ Կրում են Ագանայի ֆուտբոլային թիմը, բաց փոխանցում դեպի ձախ եզրը, ափսոս, փոխանցում ուժեղ էր և գնդակը դուրս է գալիս եզրային գծից։ Ֆուտբոլասերներ, ուզում եմ հատուկ նշել, որ այս Ագանայի մարզադաշտը նախկինում բազում անգամ, այստեղ շատ անցկացվել են տարբեր տեսակի մրցաշարեր, դեռևս այն տարիներին, սովետական միության տարիներին, երբ ժամանակները հանգիստ էին, հանդարտ էին, այստեղ դպրոցական շրջանային, ախալքատակի շրջանային դպրոցական թիմերի միջև հանդիպում կայացել։ Հիշում եմ լավագույն մրցանակին արժանացել էր այդ ժամանակ մեր Ագանայի գյուղի լավագույն ֆուտբոլիստներից մեկը, որը այսօր ավաղ մեզի հետ չէ, Վաղամերիկ եղավ, Ալեքսանդր Լոթո Այվազյանը, որը շատ արժանի ֆուտբոլիստ էր, շատ գրագետ խաղացող էր, ես կասեի, որ նա կարող էր դեղ կարող էր գրավել նաև սովետական միության այն տարիներին լավագույն ֆուտբոլային թիմերի կազմերից մեկում։ Եղել են տարբեր առաջնություններ, հանդես են գել Չարժանի տարբեր գյուղերից, Կումանի ֆուտբոլային թիմն այստեղ հանդես է գել, որը բազմիցս անգամ եղել է Շրջանի առաջնությունների հաղթող, Տուրսխի ֆուտբոլային թիմն է եղել այստեղ, խաղացել են, որոնք ցուցաբերել են գեղեցիկ խաղ, Բարալետի ֆուտբոլային թիմը։ Հետագայում, երբ Ագանայում ֆուտբոլը վերելք էր ապրում այդ տարիներին, դա 1997-1999-2000 թվականներին, երբ Ագանայի ֆուտբոլային Կարմիր Աղբյուր ֆուտբոլային դեպի հարված դարպասին գնդակը դարպասապահի հետ է մղում, երբ Ագանայի ֆուտբոլային թիմը իր վարձունքի կետում էր հարված, ափսոս, այդ տարիներին Շրջանի ախալքալակի շրջանի չեմպիոնի գոչման արժանացավ, 2 անգամ փոխչեք չեմպիոնի, 2 անգամ շրջանը գավաթագիր դարձավ, 3 անգամ, այսօրվա մեր ֆուտբոլիստները այն վետերանների սերունդներն են, որոնք հույս ունեն կցուցաբերեն լավ ֆուտբոլ, գեղեցիկ ֆուտբոլ և գահաղթի նա, ով արժանի է փոխանցում հարված Դուգանային, Դուգանային հարված գովիդ են խաղում, գովիդ են խաղում։ Հարցել է։ Խաղը շարունակվում է, Դուգանային հարված իրավունք են ստացել Ագանայի ֆուտբոլի հարված դարպասին, հարված, հետևեղում, հարված, նորից հարված, ափսոս, շատ գեղեցիկ խաղը ցույց տալիս Եղտիլայի ֆուտբոլային թիմի դարպասապահը, 2 անգամ հետ է մղում գնդալու Ագանայի ֆուտբոլային թիմը, փոխանցում հետ, ծածկել է
փոխանցում ապար չի գնա դեր ապսոս փոխանցում չի գադարվում դավայ դավա քարի ինչ կարելի եզրակացնել առաջին խաղի մեկնարկից Ագանայի ֆուտբոլային թիմը դրամադրված է հաղթանակի ցույց է տալիս որ այն ունի խաղային առավելություն Ага. Գնդակով նորից ականայի ֆուտբոլային թիմի անդամներին համար 9-ը։ Խաբսե դալիս գեղեցիկ ոճով նորից է խաբս տալիս ընդհանուր դեպի։ Հարված 11 մետրանոց հարված։ Ոչ։ Ոչ։ Ուղանային հարված դարբասային գծից դուրս է։ Տեղին քարտ է ստանում Եղտիլայի ֆուտբոլային թիմի պաշտպանը։ Շատ վտանգավոր գոտում։ Ագանայի ֆուտբոլային թիմը ստացել է ուղանային հարվածի իրավունք։ Մեծ թիմով հարձակում են կազմագերվել։ Դարբասային ուղանային հրաբարագում են գտնվում 25, 11, 7, 10 համարի խաղացողները եւ տեսնենք ինչով գավարդի այս գերեզի կերող դուգանային հարված, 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 կնդագի դիտիցում է, նորից խաբս է տալիս մեր ֆուտբոլիստը ափսոս, կնդագի դուրս է գալիս եզրային գծից. Հարգելի մարզասերներ, այս հուշամար սաշարը, որ կազմագերվել է մեր երիտասարդների համար այս մարզադաշտում հյուրընկալվել են մոտ 40 գյուղի ֆուտբոլային ակումբներ, արդեն համարյա ես խաղերը խաղացվել է, գեղեցիկ ոճով են հանդես գալիս ֆուտբոլային թիմերից Վարևանի թիմը, Բուրջախետի թիմը, Կումանի թիմը, որոնք արժանի են հաղթանակի համար։ Ես չեմ բացառում, որ սրանցից որևէ մեկը չեմ բացառված, որ Ագանայի եւ Եղտիլայի թիմերից նաեւ արժանանա այս մրցաշարի հաղթանակին։ Մրցաշարին նախատեսված է մարզական հաղթանակի բարքևներ գումարային ոճով, որը հովանավորել է Ագանայի երիտասարդները Սամվել Հակոբյանի գլխավորությամբ, որի հիմնական հովանավորը ինքն է։ Այստեղ նախատեսված են մրցանակներ լավագույն խաղացողների համար, լավագույն դարպասավայի համար, ինչպես նաև լավագույն պաշտպանի համար։ Այս գեղեցիկ խաղին, հուշամրցաշարին ներկա են գտնվում նախկինի լավագույն ֆուտբոլիստներ, որոնք ապրում են տարբերի վայրերում, Ռուսաստանի դաշնությունում հիմնականում թիմի վետերաններից մեկը Սարգիս Տաշյանը, որը եկել է այս արժանի խաղերի մասնակիցը դառնալու եւ իր նվիրումը, իր ամեն ինչ հովանավորությունը ներել է, որպեսզի խաղերը ընթանան լավ, բարձր մակարդակի։ Հիմնականում Եղտիլայի թիմը պաշտպանում է, պաշտպանում և նաև նախաձեռնում է հարձակողական ֆուտբոլ։ Հարգելի ֆուտբոլիստներ, ներներ ուզում եմ ընդգծել, որ Եղտիլայի թիմը նաև հանդես է եկել Վրաստանի առաջնությունում մի քանի տարի, Վրաստանի առաջնության երկրորդ դիվիզիոնում է հանդես եկել։ Լավ ֆուտբոլիստներն են Անդրանիկ Սամվելյանը, նրա եղբայրը Չավուր Սամվելյանը, այժմ ֆուտբոլիստներ ունեն, ակնհայտորեն Ագանայի թիմը փոխանցում դեպի այդ լավ փոխանցումը, ասում եք ընդագին, ասոս, այլ ասում եք ընդագին, կարողում են դիմել ուղղանային հրավարակին, խաբս է տալիս մեր գեղեցիկ ոճով ֆուտբոլիստը մտնում ուղղանային հրավարակ, ասոս, պաշտպանները 3-4 հոգով շրջապատել են մեր գեղեցիկ ֆուտբոլիստին, նորից վերցնում են գտակ Ագանայի ֆուտբոլիստները, խաբս է տալիս Հենդրիկ Հարությունյանը, շատ գեղեցիկ ֆուտբոլ ենք նայում։
հարգելի ֆուտբոլասերներ, այսօր ես ուզում եմ հիշադակել, որ այս գերեզմանի մարզադաշտում հանդես է եկել նաև ախորքալակի շրջանի աբուր ֆուտբոլային ագումբը, խաղացել է Ադանայի թիմին, շատ անգամներ են խաղացել նաև իշխես ախորքալակի մարզադաշտում են հանդես եկել, այստեղ են հանդես եկել եւ եսել են ճաշակել են գերեզմանի հաստանակի բեգրանքը։ Հուսով եմ, որ այսօր էլ Ադանայի ֆուտբոլային թիմը նորից հանդես կգա բարձր ոճով եւ մարզասարներին դեր Հուսախար չեն քանի։ Այս գեղեցիկ Բարձր բնական է, որ ցանկացած թիմ ուզում է իր հաղթանակը տոնել, դրա համար էլ խաղը դաշտում ընթանում է կորեկտ պայքար, համառ պայքար։ Հիմնական հարցագողական ֆուտբոլ ցուցադրում են Ադանայի ֆուտբոլիստները, խաղային առավելություն ունեն մեծ բավականաչափ, ստացել են դուգանային հարվազիրավունք, տեսնենք ինչով կավարտվի այս գեղեցիկ կրոհը։ Դատավորը Սամվել Հակոբյանը զգուշացնում է ֆուտբոլիստներին, որ ցուցաբերեն հանգիստ խաղ ֆուտբոլ։ Այս մարզադաշտում կուզեի ասել, որ հանդես են եկել շատ լավ ֆուտբոլիստներ, հիշում եմ լեգենդար ֆուտբոլիստ Վենդուշ Խանդելյանը, որը շատ գեղեցիկ ֆուտբոլ էր ցուցադրում, կարող եմ ասել, եթե ներկա պայմաններում այդ ֆուտբոլիստ հանդես կար, նրան Եվրոպայի լավագույն թիմերը հարված դարպասին դիպչում են։ Ունու 23 են դեպի եմ ազատ էլի։ Հապսե դալիս մեր գեղեցիկ մանուկը ֆուտբոլը փոխանցում դեպի հարված։ Գոլ! Գոլ! 24-ը։ Աբրես գոլի հեղինակ է դառնում։ Արթուր Համբարյանը, Աբրես, Արթուր, Աբրես։ Շատ գեղեցիկ ոճով հաղթանակ է դառնում գոլը։ Արաչիզան։ Արնաշացել խոդի իվար վիճակ է, գոլը խփած է արդարացի ուրին, ուգանային հարվածից հետո գնդակ է, դիպչել է, հետ է մեղել դարպասաբա և վրա հասած վուտբոլիստ է, գրավել է ագարակոլդի դարպասը։
շարունակվում է դժբայքարը ականեցիներից գեղեցիկ գոլ խփեց Ժիրայ Փաշայանը հաշիվը դարձավ 2-1 շատ դժբայքար ընդանում դաշտում հնալը գաչի ջան հնա գերով իխտիլայի ֆուտբոլիստներն են փոխանցում շատ գեղեցիկ ոճով կասեցնում եք ընդդակը ախի ջան լավե Şu an şu an!
Первый. Այ ֆուտբոլային թիմի ֆուտբոլիստներն են հարցակվում ինք ազմագերվել։ Հարգելի ֆուտբոլասերներ, հաշիվը դարձավ 2-2։ Եղտիլայի թիմից գոլի հեղինակ դարձավ ինչ էր ազգը։ Կարլեն Մուրադյանը։ Եղեցիկ գոլի հեղինակ դարձավ։ 2-2։ Çağcan'a.
Ավարտեց առաջի խաղակեսը Ագանայի եւ Իխտիլայի ֆուտբոլային թիմերի միջև առաջի խաղակեսից հետո հաշիվը 2-2 է Շատ գեղեցիկ ֆուտբոլ ենք տեսնում գեղեցիկ ֆուտբոլ ենք արժանացել հույս ունենք որ երկրորդ խաղակեսում նաեւ նորից կդիտենք գեղեցիկ ֆուտբոլ արժանի կլինի այն թիմը ով ավելի գեղեցիկ եւ լավ ֆուտբոլ կցուցաբերի Զորա Գյուրա Ջանարի Սարգիս վետերանները լեգենդար ֆուտբոլիստներ որոնք հանդես են եկել տարբեր դարերի Ագանայի ֆուտբոլային թիմում Սարգիս Տարճյանը եկել է Սամարա քաղաքից խորին հարգանքներս իրեն մեր Վաթոյան Ժորան գյուղում այստեղ մեծ մարզասեր որը ոչ մի հանդիպում ոչ մի առիթ պատճիտողն որպեսի մեր երիտասարդների երկրպագին շնորհակալություն ձեզ Սարգիս շնորհակալություն ձեզ բոլորին որ այս գեղեցիկ ֆուտբոլը կազմակերպել են հուշամասնաշարը կցանկանան հավտել այն թիմը որ արժանի կխնդրեի որպեսզի մեր վետերանները մոտենան մի քանի խոսքով ներկայանան եւ արդահանի բարև ձեզ հարգելի մեր ֆուտբոլասերներ մենք եկել ենք որ իսկականից լավ արդար ֆուտբոլ լսենք տեսնենք եւ լսենք ով որ լավ է խաղում նայել պետք է հաղթանակի Դա է մեր իսկական նպատակը, որովհետև ես մրցաշարը պետք է խաղաղ ձևով, մարդկային ձևով շարունակեն, ոչ մի ընտարում, ոչ մի բան, ով լավ է խաղում, թող նայել հա, դա է մեր իսկական նշանաբանը։ Երիտասարդ անցյալներին նրանց պատվին ենք մեր տարիքով բարձրտարիքի եսնիկ մեր երիտասարդները խաղը և այսօր խաղում են և կլան արժանան շատ շնորհալի խաղը և այսօր բարձրի տարիքով կլի մանրը կանան կլի բայց այդ բարձրված չէ հաղթել ողու լավ Ադրես Յուրագյան, Ադրես Շնորհակալություն, հարգելի վետերաններ, հույս ունենք, որ ապագայում նույնպես գեղեցիկ մրցաշարեր կկազմակերպենք այս գեղեցիկ մարզադաշտում և նորից ներկա կգտնվեք դուք։ Սիրելի մարզասերներ, այստեղ տրիբունայում նորից մեր վետերան ֆուտբոլիստներն են, կխնդրեի, որ նորից մոտենանք մեր մարզասերներին, թող մի քանի խոսքով նրանք խոսեն այս մրցաշարի մասին։ Հարգելի մարզասերներ, կխնդրեինք, որ մի քանի խոսքով ներկայացնեք եւ ձեր ծրդի խոսքը ցանկությունը արդահայտեք այս գեղեցիկ մրցաշարի համար։ Արդարական ընդհանա, Երկրորդյան։ Արդար խաղում ենք։ Խաղացողներ արդար խաղանք է։ Խաղացողը պիտի դարի, խաղը մաքուր է, ուժեղին է խաղը։ Բարժան է։ Ֆուտբոլը հաղթե գնա ու ուժեր։ Երու խախտոներ են եղել։ Հարգելի ֆուտբոլասերներ, առաջի խաղակեսից հետո հաշիվը 2-2 է, արդեն մեկնարկում է երկրորդ խաղակեսը, թիմերում կատարվել են փոփոխությունները, Իխտիլայի թիմում կատարվել է 2 փոփոխություն, Ագանայի թիմում 1 փոփոխություն։ Խաղը ընթանում է շատ բարձր մակարդակով, մարզասերները մի քիչ անհամբեր են,
Դժգոհում են իրենց ֆուտբոլիստներից, երբեմն կորցրած բայերի համար։ Շարունակում է Գնդակով ականայի ֆուտբոլիստներն։ Հարությունյան։ Բախանատի։ Զարբասին եւ Գնդակի շնորհիվ։ Սերներ ավարտեց ականա եղթելա հանդիպումը 3-2 հաշվով գեղեցիկ խաղով հաղթանակ տարան ականայի կարմիր աղբյուր թիմի ֆուտբոլիստները շնորհավորում ենք նրանց 1/4 կարորդ եզրափակիչ դուրս գալու համար հարգելի մարզասերներ այս հուշամրցաշարը որը կազմակերպել է մեր գյուղի երիտասարդները որին շնորհակալություն ենք նրանց բոլորին ովքեր աջակցել են այս մրցումներին։ Այս հուշամրցաշարը, ինչպես մենք գիտենք, ինչպես նշեցինք մի քանի անգամ, նվիրված է մեր հայոց Արցախի հերոս Սամվել Հովանիսյանի, ինչպես նաև մեր գյուղի լավագույն երիտասարդներ Հակոբ Հակոբյանի և Ժիրայր Գրիգորյանի հիշատակը։ Հավեր պարկ մեր տեղերքին։ Ես ինչ կուզեմ ցանկանալ, թող այսպիսի երիտասարդ մահեր չլինան երբեք, մրցաշարեր կազմակերպեն լավ առիթներով, որպեսզի մարդ կարողանա խոսել, արտահայտվել ինչ-որ առումով, այսպես այսօր դժվար է խոսելը, քանի որ մենք կորցրել ենք արժանի երիտասարդներին։ Ինչ կուզամ ասեմ, պարկ, ավերջ պարկ մեր նահատակներին, թող այսպիսի զոհեր այլևս չլինեն։ Ավերջ պարկ։